Ողջույն հարգելի ուսուցիչներ, այս տեսադասն ընթացում եւ դրան հաջորդող տեսադասն ընթացնելուն ձեզ ներկայացնելու եմ Book Creator առցանց ՏՀՏ գործիքը, ինչպես գրանցվել Book Creator-ի հարթակում, ինչպես օգտագործել Book Creator-ի հարթակի գործիքակազմը, ինչպես խմբագրել եւ տարածել Book Creator-ի հարթակում ստեղծված գիրքը, անցում կատարեն Google-ի որոնողական հարթակ, և որոնենք Book Creator-ը։ Սեղմում ենք առաջին հղման վրա։ Բացված հարթակը մեզ հնարավորություն կտա գրանցվել սեղմելով հետևյալ հղման վրա։ Բացված ենթապատուհանը հարց է հղում, որպես աշակերտ եք գրանցվում, թե որպես ուսուցիչ, ես ընտրում եմ երկրորդ տարբերակը, կարող եք գրանցվել ինչպես Google-ի մասնակցային հաշվով, այնպես էլ այլ էլեկտրոնային փոստով, ես գրանցվում եմ Google-ի մասնակցային հաշվով, այնուհետև ընտրում եմ էլեկտրոնային փոստը, Եվ բացվում է Book Creator-ի համապատասխան հարթակը, որտեղ երևում են արդեն իսկ իմ կողմից ստեղծված գրքերը եւ այն հղումը, որի միջոցով ես կարող եմ ստեղծել նոր գիրք, բայց ես միշտ նշում եմ, որ հարթակներում պետք է ուղղորդվել մենյուի կոճակներով կամ գծերով, ինչպես նաեւ ներդիրներով։ Սեղմենք մենյուի 3 գծերի վրա եւ կտեսնենք, որ Book Creator-ի հարթակը Բաղկացած է 3 ներդիրներից։ Առաջին ներդիրը Libraries ներդիրն է, որտեղ ունենք նաև ենթաներդիրներ։ Առաջին ենթաներդիրը դա ձեր գրքերի դարանն է, որտեղ դուք կարող եք ստեղծել գրքեր, իսկ երկրորդը գրադարանի համար նախատեսված դարանն է, որտեղ նույնպես կարող եք ստեղծել գրքեր։ Տարբերությունը նրանն է, որ առաջին գիրքը, որը ստեղծում եք ձեր իսկ գրքերի դարանում, կարող եք միայն տարածել, բայց համագործակցային խմբագրական աշխատանքներ չեք կարող տանել, իսկ գրադարանում ստեղծված գրքի վրա դուք կարող եք կատարել համագործակցային խմբագրական աշխատանքներ։ Երրորդ ենթակետը վերաբերվում է հենց դրան, ներողություն, երրորդ ենթաներդիրը, բայց դրան կարադառնա մի փոքր ուշ։ Երկրորդ ներդիրը Discover ներդիրն է, որտեղ դուք հնարավորություն ունեք որոնելու եւ գտնելու արդեն իսկ ստեղծված գրքեր։ Իսկ երրորդ ներդիրը Learn ներդիրն է, որտեղ դուք հնարավորություն ունեք որոշ բաներ ուսումնասիրելու, սովորելու, ինչպես նաեւ որոշակի հարցեր էլ հղելու ձեզ հետաքրքրող։ Այժմ անցում կատարենք Library ներդիրը, որից հետո մուտք գործենք գրադարանի համար նախատեսված ենթաներդիր։ Շնորհակալություն տեսադասընթացը դիտելու համար։